Regam nach zgush is chapek. Ասված խաղ մեզի։ Այո։ Տրամադրությունները էլ բարձր են քան։ Պատրաստ։ Յուր։ Այս ձեզը նողնել է։ Հա։ Որը ցանում դե։ Հա։ Արտաշ ջան, գնացեք ընդելի տրիբունա։ Գնացեք, ալել, ալել, եթե պետք է Արտուրը գնա, ալել Ես խոսում արդեն։
Oni du bist! Stop!
պատկապես չի, որովհետև անգար ինքը դրա համար շարժվեց։ Ժիրո թող Մարատին հետ մեջտեղ մտի։ Thank you.
չի հապտեք, եկի նվել առա։ Շտապեց, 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 մի քիչ ուշ, մի քիչ ուշ, չեն թողում, մարատ նեղացի, նեղացի մարատ, այա, գուչի ճարոտ, այլ մի քիչ հեսկ երջան, հեսկ ուջում մծրամ, մի քիչ ճապետ, հեկա, մարատը կթի, էրա, գնա, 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 սերջան, հասար, բացար սեր, Amiga, vingi. Norice. Cesare, Norice, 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 Norice. Arrachina nar. Nar, chiata senza chi. Nar. Cesare, Cesare. Gira ma che cazzo? Nar, giro e te va. Բարեք, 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 Հավլեք մոտիկ, մոտիկ, համ։ Գնա, ռաս, գնա։ Արդուր դեն նայլով է, Արդուր։ Սամո, ձելով, Սամո։ Հիկոր, պահի էտ գնդակը։ Հա, գագո։ Հեմջան, գնդակը դարի սային կոմիս, նայլը։ Սուրեր ես կով, արը գնդակ էլ տարսես է, գոմ։ Չստապես, չստապես, արի, համարի գնդակով։ Արի, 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 արը, առաջինը, առաջինը, համջան։ Չես հողում, միչ է վերջ մարդուն։ Հաշի դետ գիտակ, որ դիս խաղացու է։
Արի, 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 Արամե, Արամե! Արամե, չէ պետք է գնաս որ պայքարես, Արամե! Մոտիկ, մոտիկ! Արամե, գորջա, չի խաղում է տղեն։ Մոր! Համոյդ մի կասանդները թողել ես, ձյամ Սամո, այդ պարի նոր։ Ալ, արի, շուտ ու։ Տեղը, տեղը, տարի, մարկուն ճան մեջ տեղը։
Rüdiger! Uzi, Uzi! Hadi! Hadi Amurcan, hadi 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 Gündakov hadi! Dur sari Gündakov! Nay Gündakov! Gündakov hadi! Hadi Gündakov! Opre! Gündakov! Hadi Gündakov! Հասեցի, չէ։ Մենք գոլ պետք է շուտենք։ Մենք կոտ խաղացող կանգնած են։ Ապրես դին, ապրես դին։ Գնաց է պախ, գնա որ ուզես։ Իրա հետևը մնա, մի գնա դեմը։ Նորից դույն էր, ալեր, ուշադիր։ Այս ալեր։ Հանաստայմը չեր պտոք է։ Նորից, նորից, առաջ շատ ես հետի չէ, առաջ շատ ես հետի չէ, ժիրո։ Առաջ հետ ես հետի չէ, գնա ժիրո հետի չկո Go! Go!
ասեմ, ամպրես, մլես աստի խաղա։ Հլի, հլի, եղալ ձերեմ, ոտ սա պտտտ, որ մորա։ Հլի, հլի, այտեր, լեր, լեր, հլի նորից, այտեր, հելի, հելի, ապրես, ապրես, առակ գրիքոր մտացի, առակ մտացի, չէ թողի։ Արդուր, դավայ, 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 նորից, Արդուր մի քիչ ավելի ագրեսիվ, Արդուր ինչ անում ես, հեշտ ես անում։ Ուրա։ Փոչի, փոչի, դամեր։ Ասա։ Ինքոնը շատ երկար։ Աջը փագի, աջը փագի։ Արա այդքան ջան, մի մնարի վրեն մի չվեր։ Գո։ Ապրը բոտ գիրքը, մի տշի, նիկո ճան, մի տշի։ Հորավ, նարի ճան, հետ ապ։ Հանի, ոպ էտա ձեն գան, նարա։ Հենա։ Հեդուա։ Հենա։ Հորավ, չի ես բողնի գնում, հոստա կամի։ Հենուստա, նա ժետա։ Հենա, Դիկոր արտը կարտը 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 Դուարդ առակ ապետ մտացել, առակ։ Հիկոր աշխատում ես դեմ, դավեք, Հիկոր ա, դեմքով։ Ինչ է վերջեց, ինչ է վերջեց, պետաց, գնի պետա գնա, գնե որ խնես։ Ասելս կողկետ ուզմս գազ հաստոր, չես կարա հաստոր։ Դուր, եկավ։ Zap, mince vers, mince vers, zap! Le, le, le! Gena, gena, du ești dur! Hangi? Gena! Ya, bă, bă, tu ce ho să te zici? Haide, Narjan, ușii! Narjan, ușii! Edgar, خلل ويس. خچو تت تس باش خچو. يسي اي دول. خچو تت تاو كيدي تا كالي. Rescue to go!
Zav can hiç ar zav. Gına zav. Zav. Zav can her mar çer aveli arma pasa mınar mot nere. Sevam lav çıkıp mı? Gına. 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 Zero gına. Mınar gül. Yes. Capi. Опрес. Опрес. Capi voti tuo fara. Norit, Norit, hallo mein Zavater. Chicoro. Hadi. Çıkın! Çıkın! Çıkın!
Yes, all of them, yes, kitchen. Vamos!
Գնա մարդուն։ Շարեք ես։ Ռաս ճան, հար։ Մեծ ֆուտբոլ չի, պետք է նեղանանք, ռաս դե։ Ռաս։ Նեղանանք, ռաս։ Բարմի քեզ որ հարվածանը, շատ լավ հարվածությունը։ Ne yapıyorsun?
Հայց Արտուր նայ Չես օնդրի քաջի քնի Դու չես ուզում դաշտը փրծա ապե Էլի դեմքը ծորի Պրոպաստուր կամ Խիջես արին գնոջը Ես եմաս մարը խիջես տան գնոջը Հելո Աշոտ Հելո Աշ քշվան ուշ Հավա հարամե պետք է օգնենք, հարամե պետք է օգնենք։ Հաշ։ Նարեք հետ եմտա, նարեք։ Հայ պաստեք մնենք մենք, ատու։ Հայ Հալա վեկացեք գետնից, վեկացեք գետնից, ու չետ նստեք շարվոտ ապտեք, ուլա վեկացեք, ոտ հիմա ուտքով, ամոտ հելոտ հիմա, I got to tell you.
ագիտ է կմոտաց։ Ay, qué sorpresa.